Կրկին ես շորիս վրա բանը աղել, ջեմ աղել, հեսա իմ ջեմերը, կանվիտյուրները, հեսա տանեմ ընդեղերի դնեմ, ուրեմը, իա, մենակ տոլ կտին իխվատալս ձեզ, ժամը մեր մոտ ժամը իմնանց կեսա ժողովիտել, ես դեր չեմ ավարտել, հիմա պատրաշտում եմ վերջին պարտյանան, մեկինայի մեջ, ժամոդիս մեջ, ամեն որքում եվ շիրարի մոմենցները գուշ պիտին ունեք, ամուսինս իր ժաղդենից բերելա վարուրները, Սերջ, այսը իզետ է մա էկսելան, մի կոգոմը էկսելան, հա, կումա, շվելով եմա ըն, դո պտիջ լսեք, տավե ամեն է տխոա, բե վոլա, ժը գուտե ըն, C'était très bon. Ça t'a remerré. Petite vidéo. Je savais pas que t'avais mis ça. Concombre. Concombre, concombros. Français, la prochaine. Il m'a quitté qu'il tient ma tatou. Սումը այս մեկից դուրս կգա, այս մեկից դուրս կգա, դուրս կգա քանի հատ, որլա, աղաս թրլուկա, սես, հանգստասնի, այս է լսեմ մեջը, որովհետև ավելացար, բիտեք քանի ոպե է հեպվում, 70 րոպե եմ դնում, սա դնում եմ վրա, վաղոմա որ չթրնի, ու վերջ, լսնում եք շակարավազը, միրքը, տեսակ ոնց այն դմիքսի անում, հետո այսքան շակարավազ մնած վաղը ձանգեմ, երակ եմ պատվիրե, 20 կիլո երակ եմ պատվիրե, տեսնեմ կլինի է, տղան արդեն ներմերի վրա ազգում անդատ, ասմա այսօր եկուծ, այսօր եկուծ, հա, հիմա սա գնում այդ տեղը, սա այստեղ, կախվում այստեղ, մեջ են ան ես կպտը տարսնեմ են ժամանակ, եկ որ լիմոնը, ես ասեմ ձեզ լիմոնը դնում մեջը, ես ես իմ սոկավի ժմանքով լիմոն չզմեցի, հիմա սա դնեմ սարնարանը, որովհետև ես դեր վաղը 5 կիլո ունեմ, ուղողջան, դեր, 5 կիլոգրամ մնացել է, մի աշիք, այդ աշիքն է վաղը կպատրաստեմ, բարևները սիրելիներս, բարև ձեզ իմ սիրելի ժողովուրդ, բոնժուխ, զդրաստույթե, բարև ձեզ, հորա, հայ, մնացած դերները չգիտեմ, ուրեմը ժողովորջան, արտանց այսօր ահագին թղթային գործեր ունեի անելու, արեցի, հետո մեր սիրունի գրուբինայ հետ մի քիչ խոսացինք, տարբեր հարցեր պատասխաններ, ես շատ եմ հավանում այդ աղջկան, իր տարիքի համեմատ ուղակի խոսքեր չեմ գտնում, որ հետը խոսում ես, պատկերացրեք, դուք ինչ ճանաչում եք, մի գուցեթե, ինքը շատ արտակարգ մարդա, ինքը լավ մայմայա և ինքը շատ արտակարգ անձնավորությունա։ Ասեմ, անձնեմ առաջի, եթե ու շատ պոզիտիվ, ու շատ համպերատար։ Ուրեմ ես ժողովուրջան, ես ես որ առավոտյան արտացար, թղթերն արեցի, ձերը հետ ես կոմենքոն բոլորի հետ խոսացի, ավարտեցի և մտացեցի, որ արդեն մեզ ճաշը պետք է պատրաստել և ես որ ես որոշեցի, կան որ ամուսինս արդեն ու դրեցի ալկլաուդի մեջ, հիմա ես որոշել եմ ալկլաուդի գրի է դնեմ, հակցնեմ,
հարցում եք տակը, իմ հետևորդներից մանանը դուք հարցում եք, թե ինչ է անում ինքը։ Սրա մեջ, քանի որ ինքը արդեն փակ, այսինքն փրի ամանա, դուք ձեր բանջարեղենը դնում եք մեջը, փակում եք, ինքը երբում է։ Կարտոֆիլը եւ այլն եւ այլն, չպատմեմ նորից։ Կյանքը, եթե ցանկություններ կունենաք գնելու, մեր մի վարկյան, մեր հայուին օֆելեմ վաճառումը։ Հիմա անցնենք առաջ։ Հիմա ես որոշեցի, քանի որ ես պատրաստել եմ բանջարեղը, մտածեցի ինչ պատրաստեմ, կարտոֆիլ ասեցի, չէ, ես բրնձով փլավուն եմ, այդ բրնձով էլ սալատն ունեմ, դա հետո կուտեմ, բայց ամուսնուս համար պատրաստում եմ պանինի։ Ուրեմն պանինիի հացերը արդեն վաճառում են։ Հիմա ես գնամ վերև ու այդ ժամանակ արդեն դնում ենք այս բանը, այդ սա։ Տեսնում եք սա, նա մի քիչ մոտիկ բերեմ։ Ուրեմն այս հարմարությունով նաև ինչ ենք անում, սիրելիները, սրանով նաև պատրաստում ենք խորոված, այսինքն միսկ ենք դնում եւ խորովում։ Հիմա ես գնամ բերեմ պանինիի հացը եւ միանամ։ Ժողովուրդ ջան, բերեցի հացը, հիմա ես ձեզ լույսը բանեմ, որ ավելի լավ լույսը լինի։ Ես ձեզ հիմա ցույց կտամ պանինիի։ Ուրեմն պանինիի հացը սա է։ Դուք կարող եք սովորական բագետների մեջ անել։ Ես ահավոր դժվարությամբ եմ բացում ամեն ինչը, իմոր դա չի ստացվում, դե դա իսկումը կապված է մարդու բնավորության, համբերության հետ։ Այս հացերը գնում եք բուլկիների բաժնից։ Հիմա ես այսինքն երկու մաս եմ բաժանում, ինչ է մեզ պետք։ Մեզ ոչինչ պետք չի, ասենք սմետան, մետան կարող եք անել, ասենք սոուսային ինչ-որ իվան, դաժե ես մտացում եմ պատրաստել, թե ոչ, պանինիի մեջ ընդհանրապես չի դրվում ոչ մի տեսակ սոուսային բան, քանի որ ինքը հոսում է, ծորում է։ Ես որպեսի սոուսային բան չանեմ, մի հատ էս հազիս համար խմեմ, քանի չեմ մոռացել։ Հենց հազում եմ ժողովուրդ, տոն եմ հիշում, եթե հիկուլարնի ընդունես, լավանա շատ պրոբլեմնա է, այնայքի, որ ինքը հիկուլարնի բարը իր համար գոյություն չունի, մետրոպեին ասում է, ասվես լավա։ Հիմա նայեք, երկու հացով եմ պատրաստում, որտեղ ամուսինը սա ուտելու, չգիտեմ, երկու հատ կուտի թե չէ, ոչինչ։ Իսկ բաժակն էլ այնքան փոքր է, չեք նկատել, որ խմեք, պիտի գլուխներ բարձրացնեք սենց վերև, որ ջուրը խմեք։ Բա որ այն գինու բաժակներ են, անգամ Երևանը ընդացել, ասում ենք ես ժողովուրդ, որ դուք խմեք, ձեր քիթը չի մտնում մեջը, չեք զգացել, ուսեք շուտ այդ գլուխներ դարի վիզ դիմացին։ Ուրեմն ես պանիր եմ վերել, սա հատիկավոր պանիր է, բայց ես որպեսի ինքը մի քիչ ավելի կրեմային լինի, գիտեք, եթե Անայտը ինչ անի, Անայտը կվերցնի քոք մուսյոյի պանիր, քանի որ սա քոք մուսյոյի պանիր։ Այդ ապարատը դրանով ալավ, ժողովուրդ ջան, տակարսում ես լավ վերջին րոպեին ու հետո ցույց կտամ ֆինալը ոնց է լինում, հեշտ եւ որակով, որակով, որակով։ ժողովուրդ ջան, քանի որ ամառը արդեն եկել է եւ ես շատ պարտեզի գործեր ունեմ անելու, այսինքն այնտեղ մոմենտներ կա, որ պիտի արդեն կոնֆիտյուրների մոմենտն է, բան ես որոշել երևի թե մի քիչ օր շաբաթական 3 վիդեո կգցեմ, որպեսզի իմ համար է դժվար չլինի, ձեր համար էլ հետաքրքիր կլինի, ավելի բուրըն, այսպես ասած, թե չէ որ ուղղակի պիտի գցենք գցելու համար, ես դեմ եմ դրա, կամ էլ թե չէ գցես ինչ որ մի բան, որը որ մարդիկ նայեն, նո, ես պոզիտիվ մարդ եմ, իմ վիդեոները պոզիտիվ են, նա որ քեզ ուզում են էներգիա ստանալ, պոզիտիվություն ստանալ, գրանցվեք Անահիտ վլոգ սիրելիներս, իսկ նա որ քեզ ուզում են միայն տխուր բաները լսեք, գրանցեք ուրիշ բլոգերների դիտեք։ Հիմա ես ունեմ կոպա, այս կոպան շատ արտակարգ բան երշիկ է, կորսիկայի երշիկն է։ Ո՞վ է զանգում ինձ, ահ կներեք մի վարկյան շատ կարևոր զանգը։ Ժողովուրդ ջան, հեսա, պարզ բանը, այ այսենց պատրաստեցի, դրեցի վիճինա, դրեցի պանիրը, այս պանիրից, այդ տակի,
տանկի պանիրից, սրանից, խոքրուսյոյի պանիր, որպսի գհալի, հետո դրեցի, միատեմ համայի համար եմ պատրաստում, մամաշան եկավ, ասեց, անա այդ ես ինչ է սարկում, ասեցի մամ, օրիգինալ բանա, ուտես մի հատը, ձվածեղի հետ, կարաս ուտես, ասեց հա, ճիշտ է, մի հատ էլ մամար արա, հիմա ես սա դնեմ մի հատ էլ մամաշկային, հիմա նայեք, սրանք արդեն պատրաստ է, ասեց դնում եմ մի կողմի վրա, ուտելուց ուղիղ երկու րոպե առաջ, ես փուրը, ես ալկրաուդը միացնում է, ու դնում եմ վրեն, հարգում է ինքը։ Վայ ապես, շաքար թե պեսոք։ Շաքար։ Ման շաքար շատ ունեմ։ Շաքար է միապետին այդ դրծրա դրը։ Ունեմ, ունեմ, ճիշտ ես ասում, հա, դրը դրը, ժողով, ճոգմեք շաքարը, դրը դրը։ Ման ճան, արի առաջ, արի, արի, կես սախ կարոտում ու սիրում են, արի առաջ, արի մերվեմ արևիտ, արի։ Բարի լուս, բարի առավոտ, բարի հաջողություն ձեզ, իմ անուշ, իմ սիրելի, աղջիկներ, հացներ, թողներ, շնորհակալ եմ անչափ ձեր գեղեցիկ բարերի համար, անչափ շնորհակալ եմ, գրելուց, անհայտի ողջունելուց, բարևելուց հետ մեկտեղ ինձ էլ եք հիշում անդատ։ Մամ, գիտես ինչ էի ասում, լսի էր որ մեկ ինչ ագրե, երկու հոգի հուզվել է քով խոսեց, է որ պերաշկի էր է անում, ասեցի ինչ եք ասում դու գրենակ վաշ էր, ինչ ես ասում, թեպսի, թե, ասի անա այդ են սինիչ է, թեպսին, թեպսին պերա, ասսախ հուզվել է, միաս տատիկներին էին հիշել, իրաս տատիկներին էին ասում, բարաջան թեպսին բեր մի հատ, թեպսի էր ասել, ժողովորջան ենքան ուրախ եմ, որ դուք միայն պոզիտիվ անայիդի ալիքը մտեք ու միայն պոզիտիվ բաներ կտեպնեք, տեսնեք, կյանքում էլ եմ ձեզ ասում, դուք չկարծեք, թե անայիդի մոտ, սատիկ տատիկի մոտ ամեն ինչը դրական է և ամեն ինչը, մենք էրեք շատ ծանր որ անցկացել, մենք էրեք դաժը մինչև որս լիրումա բաներ, որ բայց այս է ներկում եք, մտացում եք, ներվայն համբեք, մի հատ լավ խողոր է շուչ կաշել, այդ ես որ անայդրել էր վերաբեր, մեզ բան էր պատնում, ուրեք ոգևորված, ոգևորված, ասի անայդր մի հատ կայներ ստոպ տուր, մի հատ խողոր շուչ կաշել, իմ աղջում շուչը կաշել, ուստեց հանգիստ, հանգիստ պատմել, ձեզ վրա ուշադրություն դարձրեք, ներվ եմ ձեր ճան առողջություն, կյանքը ինքան շուտ անցնում, երեկ իմ Հակոբը գիտես ինչ է պատում, տարի համար է պատում, ասմա դե հա, մեր 3-4 տարի հետո սենց, հետո ստոպ տվես կանգնես, մամա գիտես ինչ ասնենք 3-4 տարի, բայց դե կյանքը չգիտես 3-4 տարվա մեջ ինչ ճակատան, ասի Հակոբ ճան, ձեր համար չի է, եթե իմ համար է, ոմա ավարդի, մարդը կապ չու Սիրեք ձեզ, սիրեք ձեր բարի գամին, սիրեք ձեր հարևանին, սեր նարոտ կարովանա մարդում երկար բարի, չարություն չանեք, էտ չարը կիսվումա, եմ նրանց հետ նրանց ադ աժենարստում և ձեզ աղաստում, դրամար բարի եղեք Մամ լավ էլի, ժողովորդ սարայի շոքնա։ Ես ակրում եմ կարի։ Չե, կամիկա, մեր մոտ կամիկա, մեր մոտ հովա համ եմ ատաս կաղաքին, բայց հիմա ես որ երևի մեր կողքի կաղաքը, խայտարակ շոքան դեմ։ Հա, դեմի փոսի գնամ բերեմ, այսօր ծիրաններ էլ ավարտեմ և անստեմ կուրբիկայի, դրամար եմ ասում սիրերիներս, ամարը անահիտին կտեսվեք շապատվա մեջ երեկ ադ վլոգ կգցեմ, որով շատ զբաղված եմ, ամուսուս պարտեզնա, եվ այլն, այսինքը ուրեմը դրեցի այդ բանը, պանկեքի ապարատը, գրի ապարատը թողը տանքանա, ժողորջան, որոշեցի սենց էրկու մասի բաժան, մի քանի մասի բաժան եմ, որ մեկենայի մեջը տեղավորվի, հետո մի հատ աղաստեմ, իսկ որ սենց էրկու մասի բաժանած էի դնում, ես հանգիշտ չունեմ, իմ հերախոսը Սմոլդինա, Սմոլդին։ Ես է մամայինը դնեմ, ամուսինս էր, ասես տասրոպեիս նորը տեղ տրում, ես լավ տասրոպե, ասես դեղ ապտեղ, լավ տասրոպե ես, ես ամար։
հիմա այս պանինին այս այս վիճակով դրեցին հացը։ Հիմա դուք տեսեք, թե ինչ է ինքը դուրս գալու, չմորանամ էլի, բայց ծով մամային լինի, ձեր հետ խոսալուց չմորանամ, սա մի քիչ փչացած է, սա էլ է փչացած, արդեն ինքը ընկել է, ժողովուրդ ջան, չէ, մաման ճիշտ ասեց, եկած Անահիտ ծիրանը փչանում է, արագացան, ու, ծիրանը վարի, երեք պատկերացեք ժամը 11-ն էր ես, չէ 11-ը, չէ 10-ն էր, չէ 10-ն էր ինքը կանգնեց մեքենան, մինչև լրիվ մաքրեցի, շիրայա, թափում, այս կողմ ենքոմ, ժամը 10-ին օր գնացի, նստեցի, մի քիչ իմ սերիալ նայեցի, ռելաքսացիա, մինչև 12-ը ես, վերջերս չեմ կարողանում շուտ գնալ, քնեմ մի հատ ինձ հարկավորա Սրոշնի, լավ հիշեցի, Սրոշնի անալիստ էր, ինձ թվում է ժամանակն է, գնացի նոր օրդոնանսը վերցրեցի, այդ թուղթը իմ բժշկից, որ 4-6 ամսով ապրեք կարծեմ, հա 6 անգամ իրավոնք ունես, 2 ամիսը 1 անալիզ եմ տալիս, դա էլ այդպես սիրելին ես դարի պրոբլեմը, ռադիացիայի, ու հարգում ապանիրը, այս մեկը ոնց ուրջ չէ, լավ հասած ավարտի, ես պիտի հիմա ադարձնեմ մի կիլո 600 գրամ, շաքարավազը լցնում եմ մի կիլո 600-700 գրամի, շաքարավազը լցնում 700 գրամ, մի հատ խառնում եմ իրար հետ, հիմա տեսնեմ ինչքան է, ըստ աստղաչափի ստեղ մի կիլո 400 գրամ, երևի թե, մի կիլո 200 գրամ, մի կիլո չէ, ես ամամային արդեն լինում է, մի կիլո, ինչ խապել են, խապում, յաշիկի մեջ մտում 5 կիլոյա, հետո կանգնում ասում են Հայաստան սենցն էց, ամեն տեղ էլ կան խապելություն, մարդ մի հատ կշերք վերցնի հետը, տանի գլխներին, ասեցի 5 կիլոյա, դրա համար ամենաճիշտը, ասենց ես որ ես գնում եմ, այդ, ախ, քույրս է հիմա զանգում, որ գնում եմ այդ բանջարեղենի խանութը, այ այդ ամենաճիշտը, մի վարկի։ Ուրջան, հեսա պանինին, տեսնում եք, այսենց ինքը լրիվ հալվում է մեջը պանիրը, ու դարնում է արդեն սանդվիչ, տաք սանդվիչ, բարի ախորժակ։ Ուրջան, տեսակ կաբաչկան, որ էպեցի, հետո վերջին լոպեին որոսեցի, որ ձուր լստեմ վրան, մի հրաշք, ես չմտածեցի, չմտածեցի, ֆայմեցի լինականցների, պետրուշկայլան էի, պարի կժում է տմպոտ պեղսիլը, չի վա, սա սխեբի են, նո, կաբաչկայով ձվածեղ, սա, ընտիր, բարի ախոշակ։ Ժողովուրդյան, դուրս եկա, ուրեմ գնում, գնում եմ շատ շտապ, գնեմ շաքարավազ, վերցնեմ իմ ելակները, որ պատվիրել էի, 10 կիլո, ասեցի ձեզ, գնեմ լիմոն, որովհետև ես բոլոր իմ կոնֆիտյուրների մեջ պարտադիր 20-ից 40 գրամ լիմոն եմ դնում, լիմոնի հյութ, և գնեմ այդ բանկաների կրիշկաները, որը որ արդեն տարիների ընթացքում մի քիչ լոճվում է, այդպես որոշ մարդկանց նման, ու այսինքն ասել լեննականեն բերաներ լաբարոշնում է, էլի, ու ինչ պիտի գնեմ, ինչ պիտի գնեմ, գրել եմ մոտը, սա մամայի պիլասոսը պիտի վերցնեմ, պիտի բանկ մտնեմ, ամեն ինչ գրում եմ արդեն, որովհետև ահավոր է, խառնեմ ժողովուրդ ջան, խառը, այս մեքենան իմ հանգստա վայրն է, էլի, որ մարդիկ կան գնում են փող են, չէ, այդքան տարի գնում են Արձակուրդ, ես մեքենայի մեջ եմ հանգստանում, իմ հանգստա վայրը այստեղ է, մի վարկյան ժողովուրդ ջան, մի վարկյան, ուրեմն կարտացի ձեր կոմենտները, կարտացի ձեր կոմենտները, իմ այդ շորտերը, որ գցել էի, մի երեք հատ, ես շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ բոլորիցդ, որ դուք զգում եք և ընկալում եք և տեսնում եք, այո, շատ կարևոր է սիրելիները գույների համա, ինչ են ասում, համադրություն, այսինքն պիտի լրիվ գույնը գույնի հետ, շատ
կարևոր է ամենակարևորագույն հանգամանքներից մեկն է ճիշտ հագնվելը, այսինքն դա կապ չունի տարիքդ ու 60 ես, 70 ես, դու կարող ես հագնել շատ մոդեռն բան եւ էլեգանտ։ Դա կարևոր է, կարևոր է մազերի սանրվածքը, կարևոր է նաև քո ամեն ինչը, որ դու գծեր կոշիկները, սկնոջ մարմնացումը, որ 60 տարեկան կապ չունի, տարիքը դնենք մի կողմի վրա, եթե դուք հոգով եւ ուղեղով երիտասարդ եք, դա կապ չունի, մենք կարճ ենք, կլորիկ ենք, ոտքերներիս է կարճ, մարմինն է, իրանն է երկար, վիզն է կարճ, դա կապ չունի, կապ կարևորը, որ դուք ճիշտ նայեք ձեզ եւ ձեր մորֆոլոգիային համեմատ գնեք ձեր հագուստները եւ ձեր կոշիկը։ Մի շատ շուտ ես նոր էի բլոգը սկսել, իմ կոնվերսներով ես մի հատ սիրուն շորտ կա, կարծեմ YouTube-ում կա, սենց պալասատրի մայիչկայով, բանով, սվիտերով, շալվարով ու սենց միտակ շալվարով քայլում եմ, այդ այդ կապույտ աչքերի այդ երկի տակ, մի հատ ռուսախոս ինչ-որ մի տգետ գրել էր, «Вам не стыдно? Вы смотрели ваш возраст?» Պատկերացնում եք, «Кто одевает кеды? Кто говорит кеды?» Ընդհանրապես բոթասները մենք այն ժամանակով այդ կոնվերսները կեդիներ էինք ասում, կամ ասում էինք էքսպո էինք ասում կոնվերսները։ Դիարի ու անայի դու մի գժվի։ Ինչ եմ ուզում ասեմ, դա կապ չունի, դա կապ չունի տարիքը։ Մենք այսօր բոթասները դա համարվում է ամենա բասկետները, բոթասները համարվում է դա մոդայիկ կոշիկներ։ Բայց ես մի բան եմ ուզում ասել, դիմեմ ամբողջ իմ ժողովրդին, ներող եղեք, եթե ոմանքդ կնեղանան։ Գիտեմ, որ բոթասները շատ կոմֆորտնի կոշիկներ են, գիտեմ, որ բոթասները բավականին մոդա են, բայց մի մոռացեք բոթասների կողքը, սիրելիներս, նաև ուշադիր լսեք, սա վերաբերվում է հայ աղջիկներին Երևանին։ Ես պետք է մի ղոմախ կանեմ, միչոր մի բան ասեմ, որը հոգուս մեջ տա։ Շատ գեղեցիկ են հագնվում մեր աղջիկները, շատ համահունչ են հագնվում, ամեն ինչը մոդայի հետ, բայց ես ահավոր շոկի մեջ էի, երբ որ ես տեսա, որ մեր Երևանի բոլոր աղջիկները բավականին կարճացել են։ Ես ուղակի շոկի մեջ էի, ես 15 օրվա մեջ հաշվել եմ քայլելով, թե քանի բարձրահասակ աղջիկ են եղել, այսինքն բարձրահասակ 1.65-1.66, եւ ես իմ քրոջը շուրեկա ասեցի, ես գիտեմ, թե ինչ են բոլոր այսպես կարճացել, սիրելի իմ երիտասարդ աղջնակներ եւ աղջիկներ, բոթասները շատ տրենդային է, շատ մոդայա, բայց դուք մի մոռացեք, որ սա դիմացը ամառ է, շատ արտակարգ տրենդային է նաև կրունգը, ոչ թե այն, որ պլատֆորմը դեմ է հաստ կրունգը, դրանք մոռացեք, որովհետև դա ձեզ վուլգարացնում եւ հաստացնում է, այդ կոշիկները նրանք, ովքեր հագնում են, մոռացեք, մի վիրավորվեք, մի գուցե հագնվում եք, բայց եթե ուզում եք լսեք Անահիտի խորհուրդը, եթե ուզում եք նրբանալ, շատ արտակարգ գեղեցիկա ջինսից տաբատը այս կախպենների հետ, այս կախպենները դրանք են բարակ սուր եւ բարակ կրունգով կոշիկներ են փրշտացի։ Բեկը գրել էր, Անայի ջան, կարող եք ձեր պայուսակները եւ կոշիկները ցույց տալ։ Իհարկե, իհարկե ցույց կտամ եւ կասեմ ամեն ինչը, ամեն մեկը ինչ շորի հետ եմ հագնում։ Ես բնականաբար բարձրահասակ եմ, ես շատ բարձր կրունկ առաջ հագնում եմ, շատ չէ, բայց այս կախպեններ փոքրիկ կրունկով, բայց քանի որ իմա ծնկի պրոբլեմ ունեմ, ընդհանրապես չեմ կարողանում կրունկի վրա մտնել, բացառությամբ այն փոքր էսպադրի այդ տանգետկաների, թեթև 5 սանտիմետրից չպիտի շատ լինի, բայց չեմ չարաշահում։ Դուք տեսել եք, չէ՞, որ ես նկարների մեջ նայեք, վիդեոների մեջ, ես սուր այս կախպեն եմ գնել, հետևը բաց ու ինքը տապակ, այն տպավորությունն է, որ ինքը բարձր է, այսինքն մենք կարող ենք, տեսեք, իմ պրոբլեմ իմ հասակն է, որպեսզի շատ էլի չբարձրանամ, ես այնպես բան եմ մտածում գնել, որ լինի կանացի եւ ձերքի հետ էլ լինի բան, դա ոնց որ կաբլուկով կոշիկ։ Իսկ ինչ վերաբերում է շորերի, գույների հետ, եթե հարցեր կունենաք, եթե կցանկանաք, որ ձեզ օգնեմ, ձեր դեմքի մաշկի գույնը, թե ձեզ ինչ գույն կսազի, թե որը հագեք ավելի, որ էլեգանտ լինի, դիմեք ինձ, ասեմ ձեզ, սիրելիներս, դա պարտադիր չի, որ մենք հագնենք սև եւ սպիտակ եւ մտածում ենք սևը նիհարացնում է, ոչ, երբեմն սև շալվարն ավելի է չաղացում, սև տաբատ ասեմ էլ կարողան եղանան, քան սպիտակը,
դրա համար դաժը դուք չգիտեք, չէ՞, այսքան ժամանակ շատ մարդիկ կան, որ մտածում են հարց ենք տալիս, սպիտակ տաբատի տակից, որպեսզի չթափանցի ձեր ներքնազգեստը, ինչ գույն պիտի հագնեք, բոլորս ասում ենք սպիտակ եւ բեժվի, ոչ, ամենաչը չթափանցող գույնը դա կարմիրն է, դա չգիտեք, իմացեք, կարմիրը ներքնազգեստը չի թափանցում սպիտակ շալվարի տակից. Այսպիսի բաներ սիրելիներս, իսկ ինչ վերաբերվում է, դաժե լինում են ոմանք, որ կարճ են հագնում կամ, այո, տարիքը կապ ունի, դրա համար եմ ասում, եթե դուք ցանկանում եք լինել էլեգանտ, հագեք նրբիկ կոշիկներ, բարձացեք սիրելիներս, եթե դուք կարճ եք, բարձացեք, որովհետև բարձր, երբ որ դուք մի կաբլուկ եք հագնում, ձեզ մեզ թվում է, ես անձամբ, ես որ մի քիչ կաբլուկ եմ հագնում, ինձ թվում է, թե ես նիհարել եմ, ավելի սլացիկ ես դառնում. Այդպիսի բաներ, սա իմ խորհուրդը իմ հայ ժողովրդին, իսկ եթե կան ուրիշ ազգի ժողովուրդներ, որ կնային և չեն հասկանա, ոչինչ, ես շատ ֆրանսիացիների եմ օգնում, գիտեք, բոլորիս համար Ֆրանսիան դա մոդայի երկիրն է, մոդայի աշխարհն է, այսպես կարող եմ ասել, բայց մենք չենք մոռանում, որ Ֆրանսիան բավականին մեծ է, կան շատ մարդիկ, որոնք որ իրենք չեն կարողանում իմանալ, թե ոնց ինչի հետ համադրեն, որ այս կոշիկը սրա հետ կսազի սա, իր մորֆոլոգիան, ես աբսոլյուտ մորֆոլոգիան փոխում եմ մարդ, իրանց ըստ իրանց մորֆոլոգիայի ես իրենց հագցնում եմ, դու պատկերացնում ես, դա բավականին աշխատանք է, ես մի հատ այսպես կատե եմ անում, սկաներ, ռադիոլոգիա, ու տեսնում եմ, որ այդ մարդու ստամոքսը մեծա, ոտները բարակ, այս մարդու ոտքերի ներքևի մասնա հաստ, վերևը բարակ, այսինքն, եւ նայում եմ իրենց մաշկի գույնը մի քանի բան փորձելուց, ճիշտ ասած ես ամինչապես տեսնում եմ, բայց իրանք չեն կարողանում դուրս գալ իրենց կոմֆորտից, ու իրանք միշտ ուզում են նույնը գնել, բայց հետո անցնում եմ մի 5-10 րոպե, հետո ասում եմ, դե ես քեզ դա էի խորհուրդ տալիս, ինձ թվում է դու ավելի պայծառ կլինես, ինձ թվում է քո ամուսինդ, քո կողակիցդ քեզ ավելի շատ կոմպլիմենտ կանի, որովհետև դու հենց կմտնես սենյակ, ամինչապես կփայլես, ու գիտեք, այդ մի խոսքը, որ ասում ես, ճշմարտություն ու պրիտոմ այդ շորերի մեջ, որ ես ասում եմ իրենց, ես գինը չեմ նայում, ես նայում եմ ամենադաժը էժանը, ես իրան ասում, սա վերցա, սա է քեզ ասում, երբ որ իրանք նայում եմ աչքի տակով, նայում են գնին, սենց ապշած շուր են գալի, իրար մեջ կամած խոսում են, ես ամիջապես զգում եմ, թե իրանք ինչ են ասում, ու հետո այդ մարդը գալիս ինձ ականջից, գիտեք ինչ ասում, ես ուղակի ապշած եմ ձեր ազնվության վրա, որովհետև դուք ինձ, ես ուզում եի թանկը գնել, բայց դուք ինձ էժանը առաջարկեցիք, որովհետև դուք գտաք, որ դա ինձ ավելի ասազում, այսինքն, եթե դուք խորհուրդներից կարիքը կզգաք, ասեք, ես պատրաստ եմ ձեզ խորհուրդներ տալ ձրի. Այսպիսի բաներ սիրելիներս, դե ինչ, ես մի հատ հեռախոս անջատեմ, զանգեմ ինչ-որ իմ ծանոթներից մեկին, որը որ վաղուց սպասում է իմ զանգին։ Բողոր ջան, անենց անձրև ա գալիս, գիր եղանակ ա, ես եկա կաղը ֆուխ, եկա մամայի պիլասոսը վերցնեմ, մի անգամից հենց ստեղից էլ ամեն ինչ կառնեմ, գնումները, իմ հետևորդներից մեկը այսօր ինձ հարց էր տվել, կարող եք խոսել մի քիչ Ֆրանսիայի լավ եւ վատ կողմերի, չէ, ինչն է լավ, ինչն է ասենք ուտելիքների տեսակետից, էժան կամ թանկ, եւ էլի հարց էր տվել, ես կպատասխանեմ այդ հարցին, տանը ավելի հանգիստ, հիմա մտնում եմ կաղը ֆուխ, ժողովուրդ ջան, եկա խանութ, եկել եմ պեսոկ գնելու, այս խանութի անունը Գրենդը Մալիսա, ես ստեղից էլի բան էի գնել, այս բլուզկեն շատ լավն է, 60% էժանացել է, ես ճիշտ ասած ուզում եմ այսպես մի գույնավոր սուր թևեր այ այսպես, երբեմն այդ կոնդիցիոները խփում եմ, ես իմ մոտ մենակ պլեչիկներ են, սա վերցնում եմ, շատ գեղեցիկ է, հիմա մյուս տեղը շալվարից մի նայեք, որտեղ շալվարը ուրիշ գույների հետ պիարքն է, սա էլ սպիտակ է, շատ սիրուն կլինի, եւ ջինսերի հետ 2XL-նա բավականին լայն է, վատը չի, եթե իմ վրազմերը լիներ, կվերցնեի, որովհետև գալիս է մի հատ սեզոն, ինքը բարակ սվիտերատիպի է, գույները իմս չեն, ասեմ ձեզ, բայց վատը չի ռոզվին, լավ լայն է, չէ, ինձ պետք էր XL-ը, դաժե L-ը, գնամ տեստեմ կա, չենք ես սվիտերի ձեզ գնել է, և մաման ասեց, վա այս ինչ սիրուն է, տվեցի իրան, XL-ն էի գնել, բայց սա 2XL-ն է, ես սենց oversize եմ սիրում, ես սա կվերցնեմ, սա 40% է, այն ժամանակ առանց սոլդի էի գնել, բայց հիմա սոլդով եմ գնել, եթե մաման կուզենա սա իրան ավելի լավ կլինի, կտամ իրան, ես փոքր կվերցնեմ, բայց ինձ սա ավելի է, իմ համար ավելի լավ է, ավելի ազատ է սա, սա էլ վերցեցի,
Տեսնեք իսլանդը մաշկի վրա արտակար, իսկ է սրանք անենց քերից վրաս հանեցի մազերս, ակրոս է դրել, որ տեսնեմ ժողովը։ Սա վատը չի, բայց մի տեսակ կիպուտ է իկսելը, սովորական բանա մայը չնի, իս տիպի բանը շատ ունեմ, չէ չեմ վերստի սա, պասարակ բանա, իմ այս որվալում կսա է, պար եմ մի կիչ։ Ուշկանները գնացին, իմա չի գիտեմ, կգնա թե չի գնա, ասեց, որ կարող ենք հետ տար, տանեմ միատ, վերցեցի ամպրիս, որ բերեմ փոխ, որը բերեմ չապեմ, ու մորացա ժողովը դա, ու էլի անձրև ա գալիս, արևային անձրև։ Այս անգամ շաքարավազը գնել եմ 5 կիլոյով, որովհետև խանութները իմ կողքը չի, ու իմ համար շատ դժվար է, երբ որ մի բան պակասում է, այ այսենց եմ վերցրել, թող մնա, ահագին տեղ ունեմ մեկա, գիտեք ինչ են միշտ զարմացել, որ բլոգերներ եմ տեսել, ռուս մանավանդ աղջիկներ, մի ձեռքով համ նկարում են, համ միատին ելակները նայեք, դի, որոշեցի, որ մի վարկյան, որոշեցի մի անգամից 5 կիլանոց գնել, որպիսի ամեն անգամ չգնամ գա, համար ավմենաճիշտը, մարդիկ կան ինձ ասում են անա, իդ կաղաքում չես ուզում ապրել, ոչ, սիրելիները սիրելիները, ես այնտեղ, որ ապրում եմ իմ համար շատ շատ հանգիստա, հանք աստո դեր մեկինա եմ բարում, աստված միայն գիտի, թե հեքեզ ինչ ասպասում, ոնց պիտի լինի, ենց որ մենք ով ենք, որ մտացենք կամ որոշենք, ժողովուրդ ջան, լիմոնները, լիմոն գնեցի, ինչքան քրիշտական վերցրել եմ ժողովուրդ, տեսնենք գոնե լավ լինի էլի, այսպես, այսօր իմ ընկերուին էր զանգել Սիլվին, ասես կարող ա գազ երեկոյան մախշը գուղման նա, այսօր Սիլվին էր զանգել, ասում ա կարող ա գազ բանի մի հատ վիլաշկա դրա, ոնց որ շուկա չէ, գիտեք ինչա, իրանք իրանց պրոդյուկտորները, այսինքն Ամերիկայում է կա, ես տեսել եմ, գիտեք որ ասում ա Ամերիկայի, ճիշտ ասած հիմա ես պիտի մի բան ասեմ, Ամերիկայի Կարոլինը, Կարոլին դի Սյուդը, Յուժնը Կարոլինա են ասում, չգիտեմ, հա, իրանց մոտել են պահպաներ այդ վրանսիական, եվրոպական այդ սովորութները, և ես իմացա այս վերջերես, որ այդ մասում շատ-շատ վրանսիացիներ են բնակվել, ու դրամա իրանց մոտ մնացել է այդ տների կուլտուրան, վրանսիական, այդ շուկան, գիտեք ինչա, ուրեմն բոլոր անհատ ձեռնարկները, որոնք որ ունեն ֆերմաներ և այլն գալիս են, ու իրանք էս տեղում պատրաստում են իրենց ճաշատեսակները, ստեղ հիմնականում պատրաստում է ավեղոնի ճաշատեսակը, մի հատ առաջ գամ տեսեմ ընդեղ քարմար չկա, մի օր գիտեք ինչ մեծ բորդյուրի վրա եմ հերել, այսենց, բայց ոնց ավտոս մեքենան չջարդվեց, ուրիշ մեքենա էր, Հոնդա էր, Հոնդայ, մեքենա պիտի դիմանա իմ ձեր ժողովուրդ ջան, ուրեմն, ինչ է ասում, ասեցի Սիլվի, ես քեզ իմաց կանեմ, բայց չեմ կարծում, ես լասում ես ինչի կանձիթաներ չի գալի վրաս, ամուսինս էր այսօր առավոտյան ուստե մեկենան, ուրանան բանք, մտնեմ մի հատ, լավատեսա բանքի նշանը, բայց ստեղ չէ կարող էի գցել, ուղակի ես մեր իմ հիմնականը չի, դրա համար ավերավա գնամ իմ հիմնականում գցեմ, ասեցի Սիլվի, ինք ես պատասխան կտամ, Սիլվիչկը, ինի զնայի է, բայց դե չեմ գնա, որովհետև կանֆիթյուրի գործեր ունեմ անելու, ուզում եմ այսօր ավարտեմ, եթե ես թողնեմ ելակը այսօր, մի կիչ առաջ կտամ ելակը, պտի մաքրվի, պտի լվացվի, բլաբլաբլի, մեմը անգամ եթե տերմոմիքս տա պատրաստում, պտի լվացվի, բայց իմ տերմոմիքսի իմ դուրիս չի գալիս, այդ բոլը մի կիչ տակ կպած էր, սևացել էր, երևի թե
այդ բանը փոխեմ, այդ բոլը փոխեմ, չնայած երկրորդ թերմոմիքսն ունեմ, ամեն դեպքում կարող եմ այն մեկտել օգտագործել, բայց դեռ չեմ ուզում այնի բացեմ։ Իսկ եթե էսի հանկարծակի տամ տղայիս, ուրեմն բոլը կգնեմ, որտեղ կա առանձին մասեր, կարող եք առնել էլի ինտերնետով։ Այս բաներ սիրելիներս, դեր ավելի միա տեսնեմ ինչեր եք գրել։ Ավարտում եմ իմ վլոգը և ձեզ ցանկանում եմ բարի դիտում։